Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV եթերում ռիվյուն է, մեր տաղավարում հյուրընկալել ենք ՀԱՅԱԿՎ նախաձեռնության անդամ Երևանի պետական համալսարանի նախկին դասախոս Մենուա Սողոմոնյանին։ Բարև ձեզ, պարոն Սողոմոնյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Պարոն Սողոմոնյան, վերջին շրջանում դուք բավականին ակտիվ եք բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի այդ քննարկումների հարցում։ Իհարկե հանրային քննարկումներ մեծ հաշվով ասում եք, որ չեն եղել, թեպետ կայքում նշված է, որ մեկ անգամ եղել է, բայց հայտնի չէ, ովքեր են հրավիրված, եղել, ինչ սկզբունքով եւ այլն։ Ես առաջարկում եմ նախ սկսել նրանից, որ ըստ մասնագետների հիմնավորման մեջ ներկայացված չէ ինչ հետազոտություններ, վիճակագրական տվյալներ, միջազգային ինչ փորձի ուսումնասիրություն են կած այս փոփոխությունների հիմքում, ըստ ձեզ ինչով են առաջնորդվել իշխանությունները, որն է նման հրատապություն օրենքը փոխելու, եթե չի ներկայացվում, թե ինչ աշխատանք է կատարվել մինչև այս օրենքի նախագիծը ներկայացնելը։ Այո, այն ֆունդամենտալ փոփոխությունները, որ օրենքի նախագծում բերվում են, դրա տակ չունենք վստահելի լուրջ հիմնարար հետազոտություններ, կարծիքների ու կարիքների վերհանում տեղի չի ունեցել։ Մեկ հանրային քննարկում է եղել գիտության բարձրագույն կրթության եւ գիտության կոմիտեի կայքեջում, այդպես ուղղակի դրված էր հայտարարության նման մի բան, բայց ոչ մի լրատվամիջոց նորմալ տեղյակ չի եղել, դուք էլ տեղյակ չեք եղել, մի լրատվամիջոց եմ ես այնտեղ տեսել, հանրային հեռուստատեսությունն եմ տեսել միայն, իսկ դրանից առաջ այս ամեն ինչը, որ պլանավորվում է, որ պետք է անեն մասնավորապես հետազոտական կազմակերպությունների կենտրոնացում բուհերի մեջ, հետազոտական կազմակերպությունների կենտրոնացում պետական գերատեսչությունների մեջ, մասնավոր ընկերությունների մեջ, դրան հետևող ասենք այլ քայլեր բուհերի փակում, ենթակառուցվածքների ստեղծման արգելում եւ այլն, բազմաթիվ էսպիսի խոշոր փոփոխություններ, դրա տակ պետք է նպատակներ հստակ լինեն, այդ նպատակները ձևակերպելիս պետք է նաև կարիքներ հաշվի առնեն, կարծիքներ հաշվի առնեն, վերհանեն։ Արտակուստ կարող է շատ դրական բան ունենալ, հա, հա, կլաստերներ ենք ստեղծում, որտեղ որ կենտրոնացնում ենք կրթությունն ու հետազոտությունը, պարզ է, որ ինչ-որ մի բան պետք է անել, կրթությունը և հետազոտությունը իրարից իրոք անջրպետված են, շատ դեպքերում են անջրպետված, լավ օրինակներ օրինակ կան, հա, բայց շատ դեպքերում կրթությունն ու հետազոտությունը իրարից հեռու են գտնում, պետքա դրանք համատեղել, բայց ոչ թե ուժային մեթոդներով անել եւ արգելել մնացած տեղերում, ասենք, բուհերի բացումը, այլ կարողանալ տարբեր մասնագիտությունների հետ կապված զարգացումներին տարբեր լուծումներ տալ, բոլորը միասին չմիատեղել, մի հատ ինչ-որ չկենտրոնացնել, ասենք, մնացած ամբողջ դաշտը թողնել խոպան։ Մի կարևոր հանգամանք կա, պատասխանատուները այս ոլորտի, այդ թվում Ժաննա Անդրեասյանը, իրենց խոսքի մեջ հաճախ քննադատություններին արձագանքելով ասում են, ինչ-որ դավադրություններ եք ստեղծում, դավադրապաշտությամբ եք առաջնորդում եւ այլն, պետք է իրենք օբյեկտիվորեն հասկանան նաեւ մի կարևոր հանգամանք, որ քանի որ այդ քաղաքական ուժը, որի ներկայացուցիչն են իրենք, հանրային վստահությունը այնքան ընկած է, որովհետեւ ժամանակին ինչքան շատ վառ ու պայծառ խոստումներ են տվել եւ ինչ աղետներ ու արհավիրքներ է եկել այդ իշխանության կառավարման արդյունքում, դա շատ օբյեկտիվ է, որ իսկապես վստահություն չկա տվյալ քաղաքական ուժի բռնած գործի մեջ, ձեռնարկման մեջ, այն էլ այն դեպքում, երբ որ մասնագիտական համայնքները այս կարևոր պրոցեսի մեջ, մշակման պրոցեսի մեջ մասնակցություն չեն ունենում, ուս արդեն գնում է օրենք է դառնում, հա, օրենք է դառնում ու ձեր ասած բաները չկան, քանակական ու որակական տվյալները, հատկապես որակական տվյալները չկան, չեն դասախոսներ չեն մասնակցել այս ամեն ինչի մեջ, մշակման մեջ, մեծ շրջանակ, հա, մարզային դասախոսներ, ուսանողներ, ծնողներ, պետական գերատեսչությունների ներկայացուցիչներ, բիզնես ոլորտի ներկայացուցիչներ չեն մասնակցել, մասնակցություն չկա, որպեսզի կարողանան մարդիկ ամեն մեկն էլ ինչ-որ մի բան ասեր եւ արդյունքում այդ գաղափարը լավ մշակված, ձևակերպված գաղափար դառնալ ու նոր մտներ օրենքի մեջ։ Ես առաջարկում եմ մի քանի այսպես մասնագետների որակմամբ խնդրահարույց համարվող հոդվածների անդրադառնանք, մասնավորապես բարձրագույն ուսումնական հաստատությունների լիցենզավորման վերաբերյալ։ Այդ 15-րդ հոդվածի 5-րդ կետով նախատեսվում է, որ Հայաստանի Հանրապետությունում գործող բոլոր բարձրագույն ուսումնական հաստատությունները ենթակա են լիցենզավորման,
Լիցենզիայով սահմանվում են բուհում ուսանողների սահմանային տեղը, որը չի կարող պակաս լինել 4000-ից։ 4000-ից քիչ ուսանողություն ունեցող բուհերը պետք է փակվեն։ Միջկառավարական համաձայնագրով նախատեսված բուհերը, ըստ մասնագետների, օրինակ ամերիկյան համալսարան, ֆրանսիական համալսարան, հատուկ կարգավիճակ չեն ունենալու, այսինքն կամ պետք է լիցենզիա չստանան, կամ տեղափոխվեն ակադեմիական քաղաք։ Սա ինչ է նշանակելու գործնականում, և դուք ասուլիսի ժամանակ ձեր վերջին կարծեմ հաշվարկներ եք ներկայացրել, թե մարզերում ինչ աղետ է սպասվելու բուհերի փակման առումը։ Լիցենզավորումը, պարտադիր լիցենզավորումը կարևոր է։ Այն որ այսօր շատ բուհեր կան, հանրային և մասնավոր, շատ-շատ կան, դա ընդունելի է, հասկանալի է։ Այն որ որոշակի խոշորացում, բուհերի համագործակցություն, համատեղ կրթական ծրագրերի իրականացում, համատեղ ենթակառուցվածքների օգտագործում, այսպիսի գործընթացներ անհրաժեշտ են, Բայց ինչպես դա անել, ինչու է հենց շեշտվում այդ 2000-ը, հա, այսինքն 4000-ը, 4000 սահմանային տեղ է հաստատվում, ու ասում է, որ 3 տարի անընդմեջ այդ սահմանային տեղերի 50%-ը առնվազն չլրացվելու դեպքում բուհը փակվում է, լիցենզիայից զրկվում է, այսինքն դա նշանակում է, որ առնվազն 2000։ Այն թվերը, որ բերում են և ահազանգում է այդ մասին, մարզային բուհերից թերևս միայն Շիրակի պետական համալսարանն է, որ մոտավորապես այդքան ուսանող ունի, 2000-ի կարգի ուսանող ունի։ Մարզերում 10 բուհ կա և 12 մասնաճյուղ կա։ Շիրակի պետական համալսարանից բացի ուրիշ ոչ մի մարզային բուհ կամ մասնաճյուղ այդ չափ, այդ քանակի ուսանողություն չունի։ Հիմա մի կողմից ակադեմիական քաղաք, մյուս կողմից լիցենզավորման այդպիսի պայման, քանակական այդպիսի շեմ է դրվում։ Դա ինչ է նշանակում, նշանակում է, որ այդ բուհերը պետք է փակվեն։ Այդ բուհերը, մարզային բուհերը, երբ որ փակվում են, այստեղ առաջ է գալիս ուսանողների, դասախոսների հարցը։ 1400 դասախոս մարզային բուհերում են դասավանդում, և 9000 ուսանող մարզային բուհերում են սովորում։ Հիմնականում սովորում են հիմնական մարզերը, որտեղ որ ուսանողության ավելի շատ կոնցենտրացիա կա, Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի և Սյունիքի մարզերն են։ Այստեղ են մարզային ամենախոշոր բուհերը, այս մարզերում են։ Հիմա այս ուսանողները, որ սովորում են մարզային բուհերում, իրենք ինչ-ինչ պայմանների ձելնելով են այնտեղ սովորում։ Այսինքն մարզերից շատ ուսանողներ գալիս են ԵՊՀ, ԲԺԿ կամ Պոլիտեխնիկ եւ այլն, չէ՞, Երևան են գալիս, բայց շատերն են նախընտրում են մնալ։ Ինչու պետք է մենք այդ մարզերում բարձրագույն կրթություն ստացող ուսանողներին թույլ չտանք, որ իրենք մարզերում կրթություն ստանան, կամ այդ 1400 դասախոսը եւ պլյուս մոտ 500-600 էլ այլ աշխատակիցներ, հա, վարչական եւ այլն։ Այս հատկապես մեր երկրի պայմաններում։ Այո, մեր երկրի պայմաններում, որտեղ Երևան քաղաքի եւ մարզերի զարգացման մեջ խիստ անհամաչափություն կա, ինչու ենք մենք խորացնում այս անհամաչափությունը։ Ինչու ենք այդ երիտասարդ, մենք խնդիր ունենք, չէ՞, հակառակը, երիտասարդին մարզում պահելու խնդիր ունենք, հողին կապելու, այսպես ասած, խնդիր ունենք։ Ինչու ենք մենք քայլեր անում, որ բոլորը գան կենտրոնանան։ Ինչի երիտասարդական դեմքերից ավելի ենք զրկում Գյումրին, Վանաձորը, Իջևանը, Գավառը, Կապանը, Գորիսը, ինչի ենք այսպիսի քայլեր անում, հա։ Հնարավոր չէ արդյոք այդ գումարները, որ պետությունը հանձն է առել դնել այսպիսի խոշոր ամպագորգոր ծրագրերի մեջ, հնարավոր չէ այդ գումարների մի մասը ներդնել հենց մարզերում, ուժեղացնել, ինչ է տարածք չկա այնտեղ մարզերում, լաբորատոր բազաները ստեղծել, հա, այդ նույն, չգիտեմ, կլաստերներից, ինչի պետք է բոլոր կլաստերները համատեղվեն մեկ կենտրոնում, մեկ ակադեմիական քաղաքում։ Ինչու, օրինակ, ասենք, այլտեղ հնարավոր չէ տանել, էլի, ասենք, կենտրոնացնել, որ ամեն քաղաք գոնե ինչ-որ մի այսպես բազային երիտասարդություն ունենա, և այդ փոքրիկ, հա, քաղաքի, փոքրիկ քաղաքի հիման վրա ձևավորվի նաև տնտեսական ենթակառուցվածք, դա լինի, ասենք, մարզերում։ Ինչի ենք բերում նորից Երևանի մոտ այդ ամեն ինչը կուտակում։ Ընդ որում հիմնական խնդիրները տեսնում են նրանում, որ իրականում բուհերի շենքեր վրա, այսպես ասած, աչք ունեն որոշ օլիգարխներ և փորձում են ընդամենը տիրանալ այդ շենքերին։ Դե, հա, դա էլ իրա, դա երկրորդական, այսպես ասած, էֆեկտն է, չնայած ում համար երկրորդական, ում համար առաջնային, ես բան չունեմ ասելու, բայց այստեղ խնդիրը իմ որպես քաղաքացի ես ամեն ինչին նայելու մեջ, դա այն է, որ ես տեսնում եմ, որ կա խնդիր բարձագույն ուսումնական համակարգում, բարձագույն կրթական համակարգում ու հետազոտական, այո, կա խնդիր,
Այս խնդիրները այսպիսի մոտեցումներով, հայեցակարգերով լուծվում են, թե ավելի նոր խնդիրներ ենք վերցնում մեր վրա։ Մենք տեսնում ենք, որ չէ, նոր խնդիրներ ու վտանգավոր բաներ են, վտանգավոր զարգացումներ են տեղի ունենալու։ Ես ուզում եմ մի անգամ եւս շեշտել, որ Քավլիցի, այն որ ասում են լավին լավ, վատին վատ, այս օրենքի մեջ դրույթներ կան, որոնք լավն են։ Օրինակ։ Օրինակ, այն որ բուհերը պետք է բոլորը, բոլոր կրթական ծրագրերը պետք է պարտադիր հավատարմագրում անցնեն։ Թեև այդ գործընթացը կազմակերպելը ես այդ ամեն ինչի մեջ եղել եմ, գիտեմ դրա ծանրությունը։ Մի ահավոր ծանր գործ է կրթական ծրագրերի հավատարմագրում իրականացնելը, բայց պետք է դա անցնել, պետք է անցնել կրթության որակ բարելավել։ Օրինակ, այստեղ կրթական ծրագրերի հավատարմագրումը շատ կարևոր է։ Այն, որ օրինակ ասենք մագիստրոսական կրթությունը կազմակերպվում է գիտական կազմակերպությունների հետ, այսինքն հետազոտական հիմնարկների, հա, գիտական կազմակերպությունների հետ համատեղ, օրինակ ես դա էլ եմ շատ դրական համարում, եւ օրինակը ես կարող եմ ասել, հենց անվանապես ասեմ, գիտությունների ակադեմիայի էկոլոգիական էկոլոգիանոսֆերային կենտրոն կա այնտեղ, եւ այնտեղ նաեւ կա հենց ինքը եւ ուսումնական եւ գիտական կառույց է, այստեղ մագիստրոսական կրթական ծրագիր է իրականացնում, եւ շատ, որ նայում ես, շատ լավ է ծրագիր իրականացնում, որովհետեւ այդ կենտրոնը գիտի իր գերակայությունները, տրված են իր թեմաները, իր գիտական խնդիրները կա ուսանողներին մագիստրատուրայի մակարդակում մեթոդները սովորեցնում են, եւ իրենց գիտական ծրագրերի սպասարկման ուղղված կրթություն են տալիս, եւ գիտություն է անում ուսանողը այնտեղ, եւ կրթություն է անում։ Օրինակ, սա էլ է լավ բան, էլի, բայց դա չի նշանակում, որ բոլորը այսպես պետք է վերցնես ամբողջը, այսպես քանդես ու բաժանես, չիմանալով դա դրա արդյունքը ինչ կլինի, ու նորից եմ ասում, կենտրոնացնելով այդ ամեն ինչը միտեղ։ Այստեղ գալիս են գիտությունների ազգային ակադեմիայի վերաբերյալ խնդրին, որովհետև ըստ մասնագետների այն օրենքով դադարելու է գոյություն ունենալ, քանի որ բոլոր ինստիտուտները, որոնք գտնվում են ակադեմիայի կազմի մեջ, մտնելու են կամ համալսարանի կազմի մեջ, կամ անցնելու են նախարարության ենթակայության տակ, ինչ խնդիր է լուծվելու սրանով։ Ինչ խնդիր է լուծվելու, ես չեմ կարծում, որ այստեղ խնդիր է լուծվելու, այստեղ էլի խնդիրներ են նորից առաջանալու, նորից խնդիրներ են առաջանալու։ Նայեք, ակադեմիայի կարգավիճակը, ակադեմիայի այսպես կառուցվածքի փոփոխությունը, ակադեմիական քաղաքը, բուհերի լիցենզավորման պայմանները, աստիճանաշնորման կարգի փոփոխությունը, այս սրանք իրար հետ այդպես փոխկապակցված բաներ են, խնդիրներ են։ Այս 4-ի գործողությունը միաժամանակ, որ այսպես դիտարկում ենք համակարգային, այստեղ մենք տեսնում ենք, որ այն ինչ որ տեղի ունեցավ Վրաստանում, մոտավորապես, որ դուք ասացիք միջազգային փորձ ուսումնասիրվել է, թե ոչ, հենց միջազգային լավագույն փորձը Վրաստանն է։ Եվ ինչ է այստեղ տեղի ունեցել, ես որ գիտնականի հետ, կապ չունի ինչ տարիքի, երիտասարդ թե, ովքեր որ վրացիների հետ շփում ունեն, հա, վերջին շրջանում, օրինակ օբյեկտիվ պայմանների բերումով ես չեմ շփվում, շատ խիստ բացական բաներ են ասում, մեծ դժգոհություններ կան, գիտական արդյունքների հրապարակումների քանակը նվազել է, հասարակության, ընդհանրապես կրթական հասարակության մոտ գիտական աստիճանների նկատմամբ վերաբերմունքը իջել է, հա, նվազել է, ուսում իրենք էլ են ակադեմիան վերցրել եւ կառուցվածքը այդպես քանդել են, մտցրել են տարբեր բուհերի մեջ, մտածելով, որ վատ գիտաշխատողներ, այսպես ասած, ովքեր որ արդյունք չեն տալիս, դուրս կմղվեն, այն լավերը կմնան, բայց այդպես տեղի չի ունեցել, այդպես տեղի չի ունեցել, ես չգիտեմ ինչու այդպես տեղի չի ունեցել, ինչ հաշվարկներ ա եղել, բայց արդյունքը դա է, որ այն բալաստը, այսպես կոչված բալաստը, մնացել է իր տեղում, ընդհակառակը ավելի շատ այդ լավ աշխատողներն են բանալել, դուրս թողնվել, հա, եւ արդյունքում գիտական հրապարակումների քանակը նվազել է, գիտությամբ զբաղվող աշխատակիցների քանակը նվազել է, կազմակերպություններ կան, որ անգամ մինչև հնգակի, հնգապատիկ նվազել է։ Հիմա այստեղ հիմնավորման մեջ, օրենքի հիմնավորման մեջ գրել են այսպիսի մի բան, հա, այստեղ էլ են մանիպուլյացիա անում, որ գիտության ակադեմիային տրվող ֆինանսավորումը բազային ֆինանսավորումների ամբողջ հանրապետության բազային ֆինանսավորումների ամբողջ ծավալի մեջ 73% է, բայց միջազգային Web of Science շտեմարաններում ընդգրկված հրապարակումների առումով ակադեմիայի հրապարակումները
ամբողջ հանրապետության։ Կազմում են 32%։ Այսպիսի երկու ցուցանիշ են դնում։ Այս ցուցանիշի մեջ բայց հաշվի չեն առնում մի կարևոր հանգամանք։ Այդ 32%-ը կազմող 100%-ը որ կա, այսինքն 100% web of science հրապարակումները, այդ ամբողջը, որ հրապարակումները կան, դրանք պետության ֆինանսավորման արդյունքում գործող գիտնականների հրապարակումներ, օրինակ ասենք ամերիկյան համասանին ֆինանսավորում եք, չէ, չեք ֆինանսավորում, բայց իր ասենք web of science-ը դրա մեջ հաշվում եք, այո, հաշվում եք։ Կամ ասենք ակադեմիայի գիտաշխատողները, որ օրինակ ասենք դասավանդում են նաև բուհերում, ասենք համասանում դասավանդում են, եւ համասանում էլ օրինակ կա ասենք լրավճարների կարգ, որ համասանի անունից տպված հոդվացի համար համասանը լրավճար է տալիս։ Այդ մարդ աշխատողը բնականաբար ինքը լինելով եւ ակադեմիայի անդամ եւ համասան ինչ որ ամբիոնի ասենք արտաքին համատեղությամբ դասախոս, հոդվացի տակ գրելու է համասարանի անունն է գրելու, հա, որ ինքը որպես համասարանաշխատող, որպեսզի ասենք իրան դրա համար լրավճար գա։ Օրինակ հենց այսպես առաջի հայացքից ինչ որ հաշվարկներ են արել ու հիմնավորման մեջ մտցրել են, մանիպուլացնում են, որ այսպիսի բաներ շատ։ Այսքան շտապել են օրենքի նախագիծը գրելիս, թե այլ խնդիրը։ Ախր այդ օրենքի նախագիծը շատ շուտվանից էր, նոր օրենքի նախագիծը շատ շուտվանից կար, էլի, անթադ բաների մեջով էր անցնում, էր 17 թվականի վերջին, 18 թվականի սկզբին էլ մի հատ այդպես հանրային քննարկման դրվեց, դրանից հետո 19 թվականի վերջին 20 թվականի սկզբին եղավ, հետո 22 թվականին եղավ, այսինքն այնպես չի, որ ամենակարևոր հրատապ խնդիրներին կարելի է լուծում տալ փոփոխություններ կատարելով, կամ թեկուզ այդ նոր օրենքը, որ ասենք ասում ենք։ Անցած անգամ էլ ձախողվեց այն պատճառով, որովհետև իրոք հակասահմանադրական դրույթներ ուներ եւ այնտեղ հենց բուհերի ինքնակառավարմանը մեծ վնաս էր հասցվում, նաեւ էլի ակադեմիաներ կազմակերպվում, դրա համար սահմանադրական դատարանը այստեղ խնդիրներ տեսավ այս բանի հետ կապված։ Ու հիմա էլ դե որ արդեն իրենց ակադեմիական քաղաքի հայեցակարգը կա, արդեն նախագծող ընկերությունը կա, նախագծման աշխատանքները ընթանում են, 25 թվականի աշնանը կարծեմ պետք է նախագծման աշխատանքները ավարտվեն, դրա համար ես չգիտեմ ժամանակային ինչ հաշվարկ են արել, որ ակադեմիական քաղաքը ավարտելուն պես նաև այդ լիցենզավորման կարգն էլ գործի, որ դիցուկ 3 տարի 2020-ով չապահովված բուհերի արչև փակվելու հարցերը դրվի։ Սա իմ ենթադրություններն է, չգիտեմ իրականում ինչ հաշվարկներ կա, որ հիմա այդ բոլոր խնդրահարույց դրույթները այդպես մտցվում են։ Ներկա օրենս դրությամբ ուսանողական ինքնակառավարման մարմինները ուսանողական խորհուրդներն են, որոնք իրենք են հաստատում իրենց կանոնադրությունը, իրենք են հաստատում իրենց ձևավորման կարգը եւ միայն դատարանի որոշմամբ եւ նաեւ ուսանողական խորհրդի որոշմամբ կարող է ուսանողական խորհուրդը լուծարվել, բայց նոր օրենքով համալսարանի հոգաբարձությունների խորհուրդն է հաստատելու ուսանողական խորհրդի կանոնադրությունը, որտեղ 10 հոգին կառավարության եւ 10 հոգին բուհի ներկայացուցիչներն են, եւ եթե հոգաբարձությունների խորհուրդը գտնի, օրինակ ուսանողական խորհուրդը շեղվել է իր առաքելությունից, որն իհարկե վիճելի է, վիճարկելի է, կարող է ցանկացած բայի ցերել ուսանողական խորհուրդը, արդյոք սա նույն ինքնակառավարման տարը այստեղ չի վերացնում։ Իհարկե, իհարկե վերացնում է։ Եթե հաշվի ենք առնում, որ այդ հոգաբարձությունների խորհուրդը չի դադարում զերծ մնալ քաղաքական միջամտությունից, իսկ այս օրենքի հիմնավորման մեջ իրենք նաև ասում են, որ բուհական համակարգ այսօր զերծ չէ քաղաքական միջամտությունից։ Կներեք, 6 տարի է կառավարում եք, ինչին այնպես չեք անում, որ քաղաքական միջամտությունից զերծ լինի, հա։ Հիմա իսկ ինչն է փոխվում, որ միջամտությունից զերծ լինի։ Էլի 10 հոգին, եթե ներկայացնում է ԿԳՄՍ-ն հոգաբարձությունների խորհրդի 20 հոգ, բոլոր բուհերի համար 20 հոգանոց կազմ են բանանում, դա էլի մի քիչ ճիշտ չի։ Այն առումով, որ բուհեր կան, որ օրինակ չգիտեմ 100 կրթական ծրագիր են իրականացնում, բուհեր կան, որ 20 կրթական ծրագիր են իրականացնում։ Հիմա հոգաբարձությունների խորհուրդը, ասենք, ի թիվս տարբեր բաների, այդ թվում նաև պետք է հասկանա, որ բուհի գործունեությունը հիմնականում պետք է կրթական ծրագրերի վրա խարսխված լինի։ Այսինքն այդ հոգաբարձությունների խորհուրդը նաև այդ բուհերի կրթական ծրագրերի որոշ առանձնահատկություններ, ես չեմ ասում դետալներ, բայց առանձնահատկություններ պետք է հասկանա։ Լավ, այդ մի կողմ։ Հիմա 10-10 ու ընդ որում այս օրենքի նախագծում ֆիքսված է, որ խորհրդի նախագահը, որը փաստորեն ամենաազդեցիկ մարդն է խորհրդում, ինքն է օրակարգը սահմանում, հրավիրում եւ այլն, հա։ Խորհրդի նախագահ ինքը ոնց քվյարկում է, ուրիշներն էլ են քվյարկում։ Խորհրդի նախագահը չի կարող լինել բուհի ներկայացուցիչ։
ինքը միայն պետք է ԿԳՄՍ-ի ներկայացուցիչ լինի։ Իսկ այժմյան գործող օրենքի մեջ այդպիսի բան չկա, այդպիսի սահմանափակում չկա, բուհերն են իրենց կանոնադրության մեջ այդ հարցերը օրինակ կարգավորում։ Հիմա սա ավելի չի մեծացնում քաղաքական միջամտության հնարավորություն, այո, ավելի է մեծացնում։ Բացի այդ լիազորությունների շրջանակն էլ է դրա ընդլայնվել հոգաբարձների խորհրդի, մինչև անգամ հաստիքացուցակների հաստատումն էլ շատ-շատ մի խոսքով լիազորություններ է տրվել այդ խորհրդին եւ ինչպես եւ դուք ասացիք, ուսանողական ինքնակառավարմանը միջամտելու հանգամանքը։ Ի՞նչ նպատակով է սա։ Ուսանողներին վերահսկելու նպատակով։ Այդ ձեր ասած առաքելությունից շեղվելը, հա, այսինքն եթե ուսանողները հավաքվեն, քննարկեն կրթական հարցերից դուրս ինչ-որ մի հատ հարց, ասենք ինչ-որ մի հատ հարցի շուրջ որոշեն դիրքորոշում արտահայտեն, ասեն, այ դուք ձեր առաքելությունից շեղվում եք, եկեք ուրեմն ձեզ փակում ենք։ Մահակեն էլի, այդպես ասած փորձում։ Դե 18 թվականին շարժիչ ուժը ուսանողներն էին, հիմա արդեն փորձում են այնպես անել, որ միգուցե դա է նպատակը, այնպես անել, որ ուսանողները ձայն բարձրացնելու հնարավորություն։ Դե երկակի, այո, ստանդարտ։ Հիմա այն ժամանակ իրենք էին, չէ՞, բանում, բայո, իհարկե պետք է ուսանողները դուրս գան, բողոքեն, դասադուլ անեն, չգիտեմ ինչ անեն, իսկ հիմա չէ, ուսանողները, ասենք, երկիրն էլ քանդվի, Արցախն էլ տրվի, ինչ էլ լինի, չէ, ուսանողները պետք է լսանից դուրս չգան ու հանկարծ մեկնում եկեք չփորձեք, հա, ուսանողների հետ, ասենք, կրթության թեմաներից, ասենք, դուրս խոսեք, բայց կրթությունը ինքնանպատակ է, այդ ամեն ինչ ինչի մասին է խոսքը։ Բուհերը ազատամտության օջախներ են, իրենց կենտրոնացումը միտեղ նաև այդ նպատակն ունի, որ ավելի վերահսկելի լինի քաղաքից, Երևան քաղաքից ավելի դուրս լինի, այդպես միջավայր կստեղծեն ուսանողները այնտեղ իրենց այդ միջավայրով բան կանեն, առանց այն էլ հիմա այնպես չի, որ ուսանողների շրջանում այդպիսի ակտիվությունը բաներ նախանձելի վիճակում չի գտնվում, այդ պարագայում դեք արտաքին միջավայրն էլ որ համապատասխան այդպես ձևավորումը, չէ, իրականության մեջ շատ լավ է, որ պետք է ուսանողը իր կրթությամբ զբաղվի, բայց այտենց եւ եղելու եւ դեղելու այդ գործիքներով ընդհանրապես ազատամտության այդ կայծերը, կրակները մարելու նպատակ է հետապնդում։ Իդեպ ստեղծում են բուհերի կառավարման նոր մարմիններ, օրինակ էթիկայի կոմիտեն, որի նախագահ պետք է ընտրվի բուհի դասախոսների եւ աշխատողների առնվազն 60%-ի մասնակցությամբ, սա էլ են խնդիր համարում, որովհետեւ բուհ կա, չգիտեմ, 2000-ից ավել աշխատող ունի, ինչպես է սա կանոնակարգվելու, նման մարմիններ ստեղծելու անհրաժեշտությունը որն է, եթե դարձյալ չի պարզաբանվում, որն է դրա առաքելությունը, ինչ նպատակներ է հետապնդում, ինչի համար է, արդյոք որոշումները որքանով են պարտադիր կատարման լինելու եւ այլն։ Ես համաձայն եմ, տեսեք, ամեն ինչի պատասխանը ես չունեմ, չեմ կարող կոնկրետ տալ, գուցե եւ լավ բան է, որ այդ էթիկայի կոմիտեն ստեղծվում է, բայց առհասարակ թերապես կամքից ու մենեջմենթից են նաեւ կախված էթիկական հարցերի, էթիկայի հարցերը հիմնականում առաջանում են նրա հետ կապված, որ մարդկանց վերաբերյալ որոշումներ ընդունելիս մարդիկ տեղյակ են լինում, թե տեղյակ չեն լինում։ Կախված է կամքից, կարող է էթիկայի կոմիտեն աշխատել որպես իսկապես դրական բան ունենալ, եթե իսկապես անկախ մարմին լինի, որպես այդպեսին։ Մյուս կողմից ես չեմ կարողանում էլի այդպես հասկանալ, եթե բուհի ներսից է լինելու էթիկայի կոմիտեի աշխատողը, ռեկտորի հետ ունենալու այդպես աշխատանքային պայմանագիր, ինքը ոնց է կարողանալու որոշումներ ընդունել, եթե ռեկտրի կողմից էթիկայի կանոնները խախտվում են, օրինակի համար, ինչ որոշումներ պետք է ընդունի։ Դրա անալոգը արմիություններն են, ենթադրենք, ասենք, բուհերում արկա արմիություններն են։ Ես չգիտեմ, արդյունավետ է արմիությունների գործունեությունը, թե արդյունավետ չէ, ամենայն դեպս այդ կախվածության հանգամանքները կան կամքի բացակայության պայմաններում, ինչ հանձնաժողով, ինչ մարմին, ինչ խումբ ստեղծենք, դա չի աշխատում։ Իսկ ինչ վերաբերում է կամքին, եթե նայում ենք այս իշխանությունների կամքի դրսևորումներին, ապա տեսնում ենք, իմ օրինակը ձեզ օրինակ ասենք, որ կամք չկա հանդուրժելու այլ կերպ մտածող իշխանությունից տարբեր ձևով մտածող եւ արտահայտող եւ գործունեություն ծավալող մարդու նկատմամբ, ինքը չէ պետք է լինի համասարան։ Գործընթացը ձեզ հեռացրել էին աշխատանքից, դուք որոշել եք բողոքարկել որոշումը։ Այո, ուղարկվել է դատարան, տեսնենք։ Առայժմ նորություն չկա դեռ։ Առայժմ նորություն չկա։
Հաջորդ խնդիրն այն է, որ լինելու է բակալավրի որակավորում, մագիստրոսի որակավորում և դոկտորի որակավորում, այսինքն ասում են գիտությունների թեկնածու, դրանից հետո նոր դոկտոր, այլևս չի լինելու, միանգամից դոկտորի որակավորում, և խնդիր էին համարում այն, որ օրինակ երիտասարդ թեկնածուն, որը պաշտպանել է արդեն, որը պաշտպանում է, ստանում է նույն որակավորումը, ինչ այն գիտնականը, ով ասենք տարիներ առաջ է պաշտպանել, սա ինչ խնդիրներ է առաջացնելու։ Հետ բուհական կրթությունը ևս իմ կարծիքով ունի աստիճաններ, էլի պետք է աստիճաններ ունենա։ Դրա համար ժամանակին արևմտաեվրոպական համակարգում, հատկապես գերմանական համակարգում եղել է եւ կա, մինչեւ հիմա էլ կա, հա, այդ երկաստիճան գիտական աստիճանաշնորհումը, հա, հիմա Եվրոպայում, մարդցամական Եվրոպայում դոկտոր է եւ հաբիլիտացիա է, որը խորհրդային միության եւ մեր լեզվով թարգմանած թեկնածու է եւ դոկտոր է, այսպես ասենք, հա։ Հիմա շատ լավ, իսկ անգլոսաքսոնական միջավայրում այդպես չի, այդ միաստիճան է, միայն PhD է։ Հիմա վերցնում ենք, եկեք հասկանանք, շատ լավ, վերացնում ենք, դարձնում ենք միաստիճան, ինչու, որն է հիմնավորում, ես էլ չգիտեմ որն է հիմնավորումը, ինչա փող ճանաչման տեսանկյունից է խնդիր, թե մեր համակարգը ավելի շատ անգլոսաքսոնական համակարգի հետ կապված է, ոնց որ ես այդ տպավորությունը չունեմ, որ անգլոսաքսոնական համակարգի հետ է կապված։ Չէ, անգամ օրենքի հիմնավորման մեջ էլ նշվում է, որ արևմտյան եվրոպական կրթական տարածքի, եվրոպական հատկապես մայրցամաքային կրթական տարածքներում երկաստիճան համակարգ է այդպես պահպանվում։ Երբ որ մենք վերցնում ենք դրանք, դարձնում ենք մեկը, ու մանավանդ մի կարևոր հանգամանք ենք հաշվի առնում, դեռևս մագիստրոսական կրթությունը որպես բնագավառ ինքը ցավոք սրտի դեռևս կայացած չէ, կրկնությունները շատ են լինում, այդ կիսակայացած մագիստրոսական կրթությունից հետո գնալ պաշտպանել ու դառնալ դոկտոր, ու դրանից հետո էլ չունենալ մոտիվացիա միաստիճանել բարձրանալու, դա գիտնականների աչքում արժե զրկելու է հենց ընդհանրապես գիտական աստիճանաշնորհումը, ու դա էլ թողնում են բուհերի ներսում, դա էլ պետք է մի հատ հասկանանք, հա, եթե հիմա այդ գիտական աստիճանաշնորհումը բուհում գործող մասնագիտական խորհուրդներն են տալիս, հետո գնում է բարձագույն որակավորման կոմիտեով հաստատվում է որպես արտաքին գնահատման եւս մեկ բաղադրիչ, հիմա այդ ամբողջը կարծեմ տեղափոխվում է բանի մեջ, բուհերի մեջ է լինելու, ես էլ միուս կողմից է, որ գուցե ավելի հեշտ է դարձնելու աստիճանաշնորհումը, իսկ ինչը որ ավելի հեշտ է դառնում, դա արժե զրկվում է։ Եթե ամփոփենք մեր զրույցը, օրենքում կան բազմաթիվ հակասություններ, անհասկանալի ձևակերպումներ, ըստ իրավապաների նույնիսկ սահմանադրությանը հակասող դրույթներ որոշակի պահպանվել են դեռևս, եւ լինելու են բազմաթիվ բուհերի փակումներ, այսինքն իմաստը այս փուլում նման փոփոխության գնալու։ Նախ ասեմ, որ այո, սահմանադրությանը հակասող դրույթներ էլ կան, եւ դրանցից մեկ այն է, որ բոլոր բուհերի համար սահմանվում է կազմակերպաիրավական մեկ ձև, հիմնադրամ, ինչը նշանակում է, որ մասնավոր բուհերը անգամ պետք է լինեն հիմնադրամ, շահույթ հետապնդող բուհ չպետք է լինի։ Սա սեփականության ոնց որ իրավունքի խախտում է, այսինքն մարդը տարասնամյակներ, տարիներ շարունակ, օրինակ գլադզորի համասարանի ռեկտորը Ջանգիրյան եկել էր եւ այդպես ասում էր, ես այսքան տարի զբաղվել եմ այդ բուհով, հա, շահույթ եմ հետապնդում, օրինակ, հա, ոնց եք դուք վերցնում եք եւ մարդուն ասում եք դու պետք է շահույթ չհետապնդես, այլ բան, որ չափանիշները տեմպիսին դարձրու, օրինակ։ Որն է նպատակը, շատ դժվար հարց եք տալիս, անկեղծ ասած, որն է նպատակը։ Եթե պատասխանեմ, այն ինչ որ մտածում եմ, ասելու են դելի դավադրապաշտության, չգիտեմ ինչի։ Չէ, բայց ասեք, ինչից է մտածում։ Հետևից են ուկնում։ Այստեղ մի քանի նպատակներ կա, եւ առաջին նպատակը բնականաբար այստեղ ֆինանսատնտեսական լուրջ նկատառումներ հաստատ կան, այս ամեն ինչի հետ կապված։ Բայց բուհական համակարգը առհասարակ վերցնել տոտալ վերահսկողության տակ, շատ տեսանելի դարձնել, եւ նաեւ քանի որ փակվելու են այդ ամբողջ այդ բուհերը, ակադեմիան է կազմակերպվելու, այս միավորների մեջ ընդգրկված մարդիկ նաեւ ինքնություններ ունեն իրենց բուհերի հետ կապված, ձևավորված, այս ամբողջը
խարխլվում է, այս ամբողջը խառնվում է եւ այն առաքելությունները, այսինքն գիտեք, ամբողջական համակարգ է փոխվում։ Իսկ այդ համակարգ փոխվելը դա նաեւ նշանակում է, որ նոր էթիկայի կանոններ, նոր արժեքներ, այդ ամեն ինչը պետք գրվելու է, ու այդ ամեն ինչի կատարումը հստակ ֆիքսվելու է։ Իմ տպավորությամբ, երբ որ նայում եմ, ես այս հիմնավորումներն եմ կարդում, իրենց դիսկուրսն եմ վերլուծում, օրենքի բովանդակության տողատակերն եմ նայում, իմ պատկերացմամբ այն արժեքները, որ ու այն առաքելությունները, որ բուհերը նաև կրում են իրենց մեջ, բացի գիտելիք տալուց, այլ նաև թե ինչ սերունդ են դաստիարակում, ու հայրենիք, ազգասիրություն եւ այլն արժեքներ ավանդական, ես կարծում եմ, որ սրանց փլուզման լուրջ գործընթաց է տեղի ունենալու այս ամենով, ու այդ հարցն է նաև լուծվում։ Ինչ պետք է անեն շահագրգի ռանձիկ, կանխելու այս գործընթացը, ինչ է հնարավոր անել։ Չվերաբերվել, որ միևնույն է, իրենք ինչ ուզում են էլ անում են։ Իրենք ինչ ուզում են էլ անում են այն պատճառով, որովհետև մենք թույլ ենք տալիս։ Դե ես երբ որ գալիս եմ, խոսում եմ, ասում են, դե հա, դե ինքը քաղաքական է, բան պետք է այդպես անընդհատ խոսի։ Սա էլ քաղաքական, մաքուր քաղաքական թեմա չի։ Քննարկեք ֆակուլտետների գիտխորհուրդներ, հրավիրվեք դասախոսներ, կոլեկտիվների ժողովներ, մի հատ նստեք, քննարկեք ձեզ այի վերջով վերաբերվում։ Ձեզնից շատերին չեն պահելու ի վերջո, որովհետև ակադեմիայում որոշակի աշխուժություն այս առումով տեսնում ենք, հա։ Մարզային բուհեր, Շիրակի պետական համալսարան, Վանաձորի պետական համալսարան, Գավառի պետական համալսարան, ուր է ձեր ձայնը, ամեն ինչ նորմալ է, իդեալական է, այս ամեն ինչը պետք է տարբեր օջախներում դիմակայություններ ցույց տվեն։ Հիշում ենք, կոնսերվատորիայում աղմուկ բարձրացավ, այդ մի դեպք է եղավ, այդպես եղավ, հետո արձագանք չեղավ։ Իսկ մենք հիշում ենք մեր բուհերի պատմություններից տարբեր տեղերում, որ ճնշում էին բուհերին, օրինակ Երևանի պետական համալսարանում ուժի զորով Արամ Սիմոնյանին էին հերացնում, հետո Բրյուսովում արեցին։ Այն ժամանակ, երբ որ բուհերին առանձին-առանձին են կպնում ու մնացածները չեն խոսում, երևույթի դեմ չեն հանդես գալիս, չեն պայքարում, հերթով բոլորին այդպես ջարդում են, ցախավելի բանով սկզբում։ Հիմա արդեն բոլորն են ընկնում այդ ջարդողներ։ Հիմա այդպես է, այո, ցախավելը միասնական, միասին կոտրելու այդ բանն է, այդ վտանգը կա, հետևաբար պետք է խոսեն մարդիկ, պետք է խոսեն այս մասին։ Մենակ չքչփչան, բարձրաձայն խոսեն, ինչ է եղել։ Եթե բոլորը խոսեն, գոնե իրենց հետ հաշվի կնստեն։ Օրինակ, ես չեմ, ակադեմիական քաղաք, շատ լավ ակադեմիական քաղաք, բայց ինչի՞ եք բոլոր կլաստերները տանում։ Ուզում եք սպայական կլաստեր, ասենք, տանեք միտեղ կենտրոն, ասենք, շատ լավ, սպայական կլաստերը տարեք միտեղ կենտրոն, բայց ո՞նց եք դուք արվեստների կլաստերը տանում էլի քաղաքից անում, երբ որ արվեստները քաղաքի այսպես դիմագիծն են ստեղծում, օրինակի համար, կամ կրթական կլաստերը ակադեմիական քաղաք տանելու անհրաժեշտությունը կա, չկա։ Այնքան հարցեր կան, որոնք մանրամասն պարզաբանման, քննարկման կարիք ունեն, եւ ճնշման պարագայում գոնե կնստեն, ինչ որ կոմպրոմիսային տարբերակներ կլինի։ Լիցենզավորման այդ քանակական պահանջները մի քիչ գուցե ավելի կմեղմացվեն եւ այդպես։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ 168 TV-ի եթերում Ռիվյուներ, հետեւեք մեր հետագա թողարկումներին։